Բարև ձեզ երկու ճակատ Պոդկասթի 60-րդ թողարկումն է 168 ժամի YouTube-յան էջում։ Դավիթ Սարգսյանը եւ Էդգար Ղազարյանը շարունակում են կամփոփել եւ երլուցել շապատական լարաուսը։ Դա անում ենք մեր գործընկերոջ Panthera Security-ի մասնավոր բաղնորթական անկելության աջակցությամբ, որը շարունակում է ծես առաջարկել կենտրոնացված տեսահսկման VIP տիկնապահների, ձեր գույքի, բիզնեսի, ընտանիքի անդամների անվտանգության, բաղնորթական ծառայությունների հետ կապված ամենաբազմազան տեսականի Երևանում եւ մարզերում։ Pantera AM-ի կայքում եւ 537850 հեռախոսահամարով կարող եք գտնել առավել մանրամասն տվյալներ։ Pantera-ն պատրաստ է ապահովելու ձեր շուրջօրյա անվտանգությունը, կենտրոնացված տեսահսկումը եւ պահնորթական ամենատարբեր ծառայությունների մատուցումը։ Բայց 60-րդ թողարկումը նշանակում է դրանով, որ մենք ունենք նաեւ նոր գործընկեր եւ ուրախ ենք խոսել նաեւ մեր համագործակցության մասին Safe Invest հաշվապահական եւ խորհրդատվական ընկերության հետ, այսինքն երբ որ լուծված են որևէ մեկի անվտանգության եւ ապահովության խնդիրները, պետքա հոգտանել նրանց ֆինանսական հաշվառման, հաշվապահական հաշվառման, կադրային ղործի վարման, ֆինանսական խորհրդատվության, ներքին աուդիտի իրականացման եւ նմանատիպ այլ ֆինանսական ծառայությունների հարցերում, որի լավագույն կորցենկերից կարող են լ սեյֆ ինվեստ հաշվապահական եւ խորհրդատվական ընկերությունը որը տեղեկություներ ցանկylated ճշտել SevInvest AM ինտերնետային կայքից 523849 քաղաքային հերրախոսի համարով եւ 098221162 բյուջետային հերրախոսի համարով կապնվելով մեր գործընկերների հետ շապատական հրահոսի ամփոփումը պիտի սկսենք արտակին գործերի նախարար Արարատ Միրզոյանի 2025 թվականի բյուջետային կնարկումների խորհրդարանական հերթական քննարկման ընթացքում շատ ճիշտ էր պետության առնուծը հիշատակել այդ բերած մի արտահայտությամբ, որը իհարկե նորություն չէր, արտառոց չէր, սակայն ըստ ամենայնի վճռորոշ նշանակություն կունենա առաջիկա ընթացքի համար պայմանավորված հայոց ցեղասպանության պատմական հիշողության շգտման եւ հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման պայքարը փաստածվի դադարեցնելու իմաստով։ Բայց ինչ այդ ուզում եմ բոլորիս ուշադրությունը հրավիրել Արարատ Միրզյանի մեկ այլ հայտարարության վրա, որը հնչեց այդ նույն քննարկման ժամանակ։ Ի պատասխան աջակցողներից մեկի հարցին Արարատ Միրզյանն ասաց, թե իրենց համար այլևս այլ այլ Արցախյան հակամարտություն գոյություն չունի, այլ կա ընդամենը հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորում, խաղաղության պայմանագիր։ Սա Խա ուղղակիորեն այն է, ինչի Հետևողական պայքարը տասնամյակներ շարունակ տանել ադրբեջանը։ Հենց ադրբեջանն է։ Եվ միասով է Թուրքիան։ Ներկայացնում Արցախյան հակամարտությունը որպես տարածքային վեճ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ Հենց ադրբեջանն է պնդում, որ այդ կոնֆլիկտը ոչ թե ինքնորոշման Ալտարածքային ամբողջականության հարցի շուրջ կոնֆլիկտ է։ Եվ ահա Արարատ Միրզոյանը ուղղակիորեն ընդունում է եւ արդեն 4-րդ անգամ, որ, որ, որ չկա Արցախյան հակամարտություն կան հայ-ադրբեջանական հարաբերություններ, որի տարերից մեկը չէ նույնիսկ Արցախյան հակամարտությունը։ Ինքը հետաձգkrված է ընդհանեն հարաբերությունների հաստատումը խաղաղության պայմանագրով եւ ընդդիմադիր падգամավորին ասում է՝ սահմանումները կարող են տարբեր լինել, անկալունները կարող են տարբեր լինել։ Բայց խորքը էությունը խնդրի մեկն է հայ-ադրբեջանական հարաբերությունների կառխավորում։ Դու շատ ճիշտ արեցիր, որ չասացիր, թե խոսքը որ երկրի արտաքին գործերի նախարարի մասին, այլ ուրագի ասացիր արտաքին գործերի նախարար, որովհետև նման տեսակետներ կարող արտահայտել Ադրբեջանի արտաքին գործերի նախարարը, Թուրքիայի արտաքին գործերի նախարարը, ընդ որում իրենք նաև նույնացնում են դա, օրինակ երբ որ դաու դաուդ հողլուն էր կարծեմ երբ որ Թուրքիայի արտգործնախարարներ ասում էր որ ես իմ ադրբեջանցի գործընկերոջը ասում եմ որ դու կարող ես նաև չաշխատել որովհետեւ ես իմ օրվա մի մասը աշխատում եմ որպես Թուրքիայի արտաքին գործերի նախարար մյուս մասը աշխատում եմ որպես Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Հիմա Արադ Միրջյանը կարա ուղերձով դիմի իր երկու գործընկերներին, ասի դուք էլ կարա երկուսըտեղ չաշխատեք, քանի որ ես որպես Հայաստանում օրվա մի մասը աշխատում եմ որպես Թուրքիայի արտաքին գործերի նախարար, միուս մասը որպես Ադրբեջանի արտաքին գործերի նախարար, այդքո ասացա դրա հավաստումն է, որովհետև այն որ հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման դատապարտման օրակարգ հայաստանի արտաքին քաղաքականությունը պիտի ճանա պատմա բաների խնդիրը դա մաքուր Թուրքիայի պետական քաղաքականության տեսակետն է եղել այն որ լեռնային Ղարաբաղի խնդիրը այտենս խնդիր, խն, խնդիր գույություն չունի պատերազմից հետո դա ադրբեջանի նախագահ իլհամ ալիևի տեսակետն է պատերազմից հետո նա հիշում է նույնիսկ ռուսաստանի նախագահի դանդիման ժամանակ ասած որ լեռնային Ղարաբաղ որպես վարչական միավոր Լեռնային Ղարաբաղի խնդիր գոյություն ունի։ Մի անգամ էլ ես հիշում եմ Ալեն Սիմոնյանը, ին իր հայրենասիրական շրջանը մենք 21-ից մինչև 23 թվականին ինքը հլա թենց իներցիոն հայրենասիրություն ուներ, որ մի հանդիպման ժամանակ իր շատ մտերի մորքուրին Տիկին Գաֆարովային Աս, հակադարձեց ասած, «Էդուկ, ո՞նց էք ասում Լեռնային Ղարաբաղ գոյություն ունի, երբ որ Ձեր նախագահը նոյեմբերի 9-ի փաստաթուղտը ստորագրել է» Եվ այնտեղ նշված է, որ Լեռնային Ղարաբաղ գույություննի։ Այսինքն նույնիսկ հենց ժամանակ մտածում էին Լեռնային Ղարաբաղի մաս։ Իսկ հիմա իրանք մակուր եկ է տեղավորվել են ադրբեջաննա թուրքական նարատիվների մեջ, որը ուղիղ հակադիր է Հայաստանի անկախության հռչակագրի 11-րդ կետին, Հայաստանի անկախության հռչակագրի նախաբանին, Հայաստանի անկախության հռչակագրի 12-րդ կետին, որը ասում է, պետական ռազմիների գործունեությունը պետք է համապատասխանի հռչակագրի ぼանդակությունից, և Ա դերևս փոփոխությունների չի ենթարկված Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ռազմավարության դրույթներին եւ կառավարության գործունեության ծրագրին։ Անդրադառնանք այդ փաստաթղթերից յուրաքանչյուրին առանձնաբար։ Երբ այդ փաստաթղթերի մասին հարց ուղվեց Արարատ Միրզոյանին, հատկապես կառավարության ծրագրին անհամապատասխանության մասով, նա ասաց՝ Այդուք ճիշտ եք ասում, բայց ահեր աշխարհը փոփոխվում է։ Անցած 3-4 տարիներին այնքան փոփոխություններ են եղել, որ մենք չենք կարող կառավարության ծրագիրը այնտեսքով, որը գրվել է 2021 թվականին, որի համար ձայներ ենք փախծրել, մարդկանց ստորաբար խապել ենք, չենք կարող այդ ծրագիրը իրականացնել։ Հիմա մենք դրան տրամագծորեն հակառակ ծրագիր ենք իրականացնում։ Դուք hiç առաջ նշեցիք, որ նա Արարատ Միրզոյանը կարող է զուգահեռաբար իրականացնել նաև Ադրբեջանի եւ Թուրքիայի արտգործնախարարների գործառույթները։ Դա պատահական բնույթ չէ, քանի որ ամիսներ առաջ Արարատ Միրզոյանին թուրքական հերոստանկերություններից մեկով ներկայացրին ոչ Արարատ Միրզոյան։ Քանի որ Արարատ բառը անվանումը հատուկ անունը արգելված է Թուրքիայում, նրան անունը փոխարինեցին Արաբաթով։ Բարձե որ սա սոսկ վրիպակ չէ, սա միտուննա որ սխալ է եւ ไซเลտը դանը շանակում։ Սայլը նշանակում Թուրքերեն Արաբաթ։ Ճիշտ էլ դրել են հավանաբար անունը, բայց եթե այսպես գնա, ապա ամիսներանց Արարատ Միրզոյանը պետք է կատարի հերթական թուրքական նախապայմանը եւ փոխի սեփական անունը անznագրով։ Այսինքն իր ինքնանվանման փոփոխմանն է գնալու Արարատ Միրզոյանը։ ես դավալի Կամ Արարգած Դեสนք դե որը կնախ։ Արագածի մեջ հայկականության տարեր կա։ Բայց Արագածը Հայաստանի Հանրապետությունում ամի մորած։ Կապչուն արարատի մարզն էլ շուտով կվերանվանվի այս տեմպերով։ Արարատ անունը հիշեցնող որևէ բան Հայաստանի Հանրապետությունում չկա։ Դերեք արդեն վարչապետ դասը, չէ, կոնյակ պիտի չլնի, հիմա կարսի պիտի Արարատը լ չլնի այդ կոնյակների վրա երկու մեջ берում։ Առաջինը սրանից։ Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը ինձ թիվ մեկ առաջնահերթությունը չէ, ընդ որում թե որ առաջնահերթությունն է, չի՞ Պատմության ողբերգական անձքերը հայոց ցեղասպանությունը ուսումնասիրելը կամ դա թիվ 1 առաջնահերթություն դարձնելը անշուշտ ԱԳՆ-ի օրակարգը չէ։ Քո ուշադրություն եմ հրավիրում, որի փեստերն իապելի բարձր ձևակերպումներով է Էրդողանը կամ Հաքան Ֆիդանը կամ նախկինում Չավուշոğlu-ն կամ Դավութօղը խոսել հայոց ցեղասպանության մասին։ Նույնիսկ նրանք պատմության ողբերգական անձ չեն ասում այլ 2016-17-18 թվականներին տեսնելով միջազգային արձագանքը հատկապես 100-երորդ -100 տարելիցից հետո ասում են որ սա այո անշուշտ ավելի կրած տառապանքներն ու զրկանքներն է պատմության ողբերգական անց կարթահայտությունը կիրառում են օրինակ 20 տարի առաջ երբ երդողանը նամակ է շրղում հայաստանի երկրորդ նախագահին կամ երբ ֆուտբոլային դիվանագիտություն էր սկսում երրորդ նախագահի հետ ինքը աշխատելա չէ այո ցեղասպանության թանգարանի ինստիտուտում այնտեղից էլ իր աշխատոնավարման ժամանակ կարևոր փաստաթղթեր են գորել իվլադիմիր վարթանյանի հետ միասին <joy> հիմա ռեջեփ թայ վերդողանը Դամի հարց է, որի ուսումնասիրման պատմաբանները պետք է զբաղվեն, ոչ թե մեծ նման քաղաքական mm -hmm. գործիչները։ Թուրքական արխիվներում այդ թեմայով միլիոնավոր փաստաթղթեր կան, որոնցից ավելի քան 1 միլիոն արդեն ուսումնասիրվել է։ Եթե Հայաստանում էլ կան արխիվներ, բացեք դրանք։ mm -hmm. Եթե պատմաբանները չեն կարող Բավարարչապով Լույսը բրել տեղի ունեցած իրադարձությունների վրա, ող նրանց ժանկերին միանան իրավաբանները, քաղաքագետները եւ հնեաբանները։ Իսկ թուրքական ուսումնասիրել է թուրքական արխիվները։ Ժամանակակից պետության գաղափարախոսների ծառա մեծ Դավութ Օղլուն ավելի առաջ է գնում եւ ասում է որ 1915 թվականի դեպքերը միայն ակադեմիական շրջանակում պետք է ուսումնասիրվեն եւ դրանից գնահատական տրվի այնպես որ Արարատ Միրզոյանը Եդ ոչ դոկտորական ատենախոս ներատեսուական կամ մագիստրոսական բակալավրիատի ավարտական աշխատանք Արարատ Միրզոյանը ամբողջությամբ սпасարկում է ռեջեպթի հիպերտոգանի ահմեդ Դավութ Օղլուի Մևլութ Չավուշօղլուի, Հական Ֆիդանի եւ Թուրքական պետության նախկին ուներ կը մնացած բոլոր բարձրաստիճան պաշտոնյաների գաղապարական, քարոշչական գիծը, որում ուզում եմ հիշեցնել, որ Ահմեդ Դավութօղլուն, որը 10 տարի անց ժամանել էր, 10 տարի առաջ ներողություն ժամանել էր Երևան՝ մի հարիթով։ Ցերասպանագետ եւ անձամբ ցերասպանության Վավերագիժ ներհավակած բանահավակ Վերժինե Սվազլյանը Artgorts նախարար Էդվարդ Նալբանդյանի միջոցով նրան նվիրեց իր հայոց ցեղասպանություն ագանատես վերապրածների հիշողություններ գրքի անգլերեն թարգմանությունը։ Եվ նա ընդունեց այդ գիրքը երիկչե տեսախցիկների արչեվ իսկ Հայաստանում այդ ժամանակ միջազգային լրատվամիջոցները էին Լուսաբանում Դավութ օլուի արձ։ Ասած որ օթանավում կը կարթա։ Սա էր այն ժամանակ ցեղասպանության պահանջատիլության մեր պայքարը։ Եվ հիմա սրա հայտարարությունները։ Սրանք փաստեր են, որոնց այդ դոժուարը ը վիճել կամ այլ կերպ մեկնաբանել, այսինքն մենք ունենք փաստ պետական դավաճանություն, իսկ այնտեղ քրյական օրենսդիրքը ինստենցիալ նկարագրում է, ասում է ճշնամու կողմնացնելը։ Իսկ այն դու պետական աշխտոն են զբաղեցնում եւ պաշտոնավարմանդ շրջանում անցնում ես ճշնամու ասա իրողություններա փոխվել։ Իրողությունը փոխվել է, բայց ո՞նց չես փոխվել։ Դու էլ փոխվի։ Բայց ո՞նց ալում իրողությունները փոխվում է, բայց դու մնում ես Դե, Դուք դիտի փողվեք, չէ? Այդ նույն բաներ, ոնց որ ասենք ես դեսպանի աշտոնում, չէ՞, արտաքին գործերի նախարար դեսպանի ղեկավար, ոնց որ ես նշանակված անել Հայաստանում Հայաստանի դեսպան, Ադրբեջանի հատուկ ծառայությունները ինչ հավակագրեին, եւ ես սկսեի մնալով Հայաստանի դեսպան, հանդես գալ ադրբեջանական դիլեկերից։ Ելույթ ունենալ են բովանդակությամբ այն տեքստերը, ոնց որ ելույթ կունենար Հայաստանում Ադրբեջանի դեսպանը։ Բա մեր հատուկ ծառայությունները դապետի ուշադրություն չդարձնեի՞ց դեպքում չպիտի գային ինձ դες գախից բռնեին, բերեին գցեին ԱԱՀ-ի բանտը, ասեին դու դավաճան ես անում։ Բայց եթե նախարարնա անում, ավելի վտանգավոր չի, եթե վարչապետնա անում, ավելի վտանգավոր չի։ Մեր համանդրությամբ, ասումա կառավարությունը դա այն մարմինն է, որը իրա գործում ազգային ժողովի կողմից հավանության արժանացած ծրագիրը։ Հիմա ինքը Գնացել է բյուջետային քննարկման, որի նպատակը բյուջեի կառավարության ծրագրի ապահովումն է։ Եվ այդ ծրագրի քննարկման ժամանակ ժաման ասում ենք, հրաժարվել ենք այդ ծրագրից։ Ժամանակը կգա։ Քեց են ընտրությունների, ժողովուրդը որոշի, այդ տղա։ Ժողովրդի ընտրության իմաստը ո՞րն է։ Որպեսզի դու իրա, ծրագիր իրա ե, ծրագիրը իրագործես, չէ՞, ոչ թե դասասես, թե ինչի՞ չես արա այդ ծրագիրը։ Մեծ չես կարող մանես, բա հրաժարական ինստիտուտը ինչի համարա, անվստահության ինստիտուտը ինչի, որ ոչ թե դու պիտի 5 տարի հակադիրը ձեր ծրագրին գործունեություն ծավալ, այլ դու դերդ էդ քաշեք, թողնեք գնանք։ Թուրք ես ո՞ւմ ելնես, այո, ախպեր, գնա, գնա Թուրքիայում ես հա։ Թողես ընդունեն, թե իշքան Երչանիկը ինչ-ի՞ն զգում։ Գնա Թուրքիայում այդ ինչ հական Ֆիդանի ին քնտրիկ ու շևնա։ Ասա, կարամ կամ քեզ խորթական։ Գնա իր խորտական աշխատի։ Մեր երկրում արտաքին գործերի նախարար պիտի լինի այն մարտը, ում գործնությունն է համապատասխանում, անկախության հర్చակագրին, համապատասխանում է անվտանգության ռազմավարությանը, համապատասխանում է կառավարության ծրագրին։ Նա պիտի լինի մեր երկրում նախարար։ Դու՞ չես կարա նախարարի աշտոնս սպասես։ Ճշնամու օրակակ սպասարկես։ Եսամ միակը ճի է։ Ես ու դու հաճախ ենք հիշում Ալեն Սիմոնյանին եւ Սուրեն Պապիկյանի աղդամյան լուսանակալները։ Բայց այդ շարքում պետք է ավելացնել նաև Արարատ Միրզոյանի մի գիրարում, որը նա արել է 2020 թվականի 44 սוריա պատերազմի օրերին Facebook-յան իրջում։ Շատը բարտուրեն գրում է հետեւյալը. Զիջեցին Արցախը, զիջելու ենք Մեղրին ու հետո Երևանը։ Պիտի կանգնենք, այլ տարբերակ չկա։ Մի անգամ պիտի կանգնենք ոչ է վերջ։ Արցախը մեր հայրենիքն է, մեր տունը, հայրենininkն ու տունը չեն զիջվում ոչ մի գնով։ Այս անձը ազգային ժողովի նախագահ էր։ 2020 թվականի հոկտեմբերի 15-ին է արվել այս գրառումը։ Ընդ որում գրում է, որ այս պատերազմի նպատակը տարածք փոկելը չի, վարանդան ու βέρձորը չեն։ Այդ էս նույնիսկ հայկական անվանումներն է օգտագործում։ Բարենասեր տարերք էին։ Ոչ էլ Շուշին ու Ստեփանակերտը։ Նպատակը մեր ազգի ու պետության խեղճ ու անճար բուտաֆորիայի վերածումն է, քաղաքական քարտեզից մեր վերածումը հնարավորության դեպքում իսպար բնաջնջումը։ Մարտիկ գծագրած կատարում են այն, ինչ Արարատ Միրզուանն ասում է իր այս գրառման մեջ։ Ընդ որում շատերը հիշում են Փաշինյանի սեպտեմբեր 27-ի հայտնի արտահայտությունը, որ ինչ է լինի մենք մեզ պարտված չենք ճանաչի։ 1 մմ mm չենք նահանջել։ Մանտրաի պես, սրանք բոլորը պատերազմի ամբողջ ընթացքում խոսել են պետության ոչնչացման, իսպար բնաջնջման, վերացման մեր բուտաֆորիկ պետություն եւ ազգ դառնալու հնարավորության մասին այսինքն իրենք պատերազմի առաջին իսկ օրից գծագրել են թե ինչ է, ինչ է լինելու Փաշինյանը անընդհատ փրփուրը շուրթերին խոսում է հայաստանի պետության լուծարման մասին ինքը հաջող կես տանամ այդ արտահայտությունից հայաստանի պետությունը ասում է պետք է լուծարվեր 2021-ի ամրանը պետք է լուծարվեր ցիկլերը այդ բառը պետականության ասում է մենք ցիկլեր ենք ունեցել որ պետականություն ունեցել ենք հետո դա կորցանվել է դա կարող է երկու տարի Կարողնի 4 տարի, կարողնի 30 տարի, բայց իրա խնդիրը ի իր վերջո այդ պետությունը լուծարված դեսնելն է։ ու պատկերացմես, այս նույն մարտը, կարա հիմա էլ կանգնի, ասի սրան տրամագծորեն հակառակ այդ պահին, այսինքն նույնիսկ այդ իր այդ հնչեցրած սպառնալիքները իրացնող տեսակետներ։ Ոսա միゃկը ջի, Փաշինյանը տենց ջի։ Ալեն Սիմոնյանը տենց չի, Սուրեն Պապիկյանը տենց չի, ո՞ր մեկը տենց չի սրանց կառավարություն։ Այսինքն սա գիտես ինչա։ Ամբողջ այ այ հլեստային դրա դեմքին այդես են, ինք իրանից են ինչա ներկայացնում։ Ասենք եթե ադրբեջանա թուրքական հեղափոխությունը չլեր, սրան փողոցում տեսնող Ալեն Սիմոնյանը ասած վրան քթկեր ու հիմա սա մեր ամոց ժողովրդին հիմարի տեղա դրես։ Սա իրա էս հալուփ։ Ինչ է սա Իրանից ներկայացնում, չէ՞ որ կարամ Զանգվածային մարդ խափի։ Ասենք Ալես Սիմոնյանը 2022 թվականին, չէ՞ որ ասում էր Հայաստանն ունի ապագա Արցախն ունի ապագա ծափեր։ Ու ի՞նչ է սա կանգնում, հա՞։ Դรามա գծորեն Հակառակը, ասում են դա Արցախը միշտ էլ Ադրբեջանի կազմում է եղել, հիմա էլ կա։ Ադրբեջանը ինչ որ արել է 23 թվականին, Դե մաքի անվտանգության խորհրդի բանաձևերն է իրա գործը։ Ասենք հիմա ո՞նց ես դուք տալի որ սա սրանք։ Մեր ժողովրդին էնց հիմարի տեղ դնեն։ Դու խոսում ես այն անձանց մասին, որոնք որևէ քաղաքական փորձառություն չունենալով արնվազան ազդեցության, իսկ միգուցե հատուկ ծառայությունների գործակալ լինելով այլ պետությունների թափանցել են իշխանություն, զավթել են իշխանությունը եւ իրականացնում են ճշնամուտ սցենարը։ Այսինքան սրանք Իրենց ներկայացնում են իբրև քաղաքական գործիչներ կամ պետական գործիչներ, բայց այլ բան են՝ մեր այսպես կոչված զինվորականները, մեր գլխավոր շտաբը եւ մեր սպայակույտը, որի ղեկավարը օրեր առաջ հերթական անգամ փայլեց իր մտքի գոհարներով։ Գիտես Էդգար, նույնիսկ դժվար է զարմանալ ԿՓ-ական պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի վարկակգծով հաշվառնելով նաեւ նրա անցյալը, քրեական անցյալը և բանակի հետ չկապված անցյալը։ Բայց եթե քրյական անցյալը բանակի հետ է կապված, սպայատանակար է։ Անտանուր արմամպիրքյանքը կապված չէ բանակի հետ, իսկ այդ մեկ քրյական դրվագը այո, կապված է ինձ զինծառայության հետ, բայց ինքը պաշտպանության համակարգի հետ երբեւե կապված չի եղել։ Իսկ ինչ վերաբերում է մեր գլխավոր շտաբի պետ գեներալ լեյտենանտ ցակումով արցախցի հադրուցի, ազողցի Էդվարդ Ծարյանին, ապա այստեղ իհարկե առանձինահատուկ ջանք է պահանջվում ամբրնելու այս անձի արած չարածը դրա հայրենիության հիշելուց նաև ասա որ քին ազգությամ բուսա երեխաներնա ռուսաստանի քաղաքացի է եւ խնդրում եմ հիշեցնենք Էդվարդ Աստրյանի ասացները ընդհանրմամի քանի օր առաջ Ջերմուկյան ապատերազմի երկրորդ տարելիցից էլ հետո երբ նրան հերթական անգամ հարձ ուղվեց թե արդյոք չսովածացան ջերմուկում դժկարորված ադրբեջանցի հատուկ ջոկատայինները, որոնք իրիսկ բնորոշmapped 10-ը 12 հոկի էին։ Նա հերթական անգամ հունից դուրս գալով ասաց, որ բուբլիկայի առաջ իր բարերով նման հարցերի չի պատասխան խոսակցությունն ունեն։ Եվ դա օպերատիվ ռազմավարական նշանակության հարց է։ Պարզվում է 2 տարի առաջ պատերազմից անմիջապես հետո դա բաց հարց է։ Իսկ հիմա ռազմավարական օպերատիվ նշանակության հարց է եւ ինքը նման հարցերի չի պատասխանում, բայց մեկ բան պետք է ընդունել, որ Էդվարդ Տասրյանը առնվազն այլևս չի ըմբնում, որ Ջերմուկի օկուպացված տարածքը լերագրողների միջոցով կարող է ազատագրվել, որովհետեւ ամիսներ առաջ հենց նման բանը Դուրեմ, որ դա ասած չգնացի։ Ասած, իսկ հիմա ինքը այլ հարց է տալիս, ասում է, ինչը կարող է գլխավոր շտաբի պետը պետքա զանգվել չնի ու գնա։ Խոշ շտաբի պետը տեսել է տանակը վերցնի բադրջան թրթի ուտի բանան կարա մյա բանան վերցնի մաքրի ուտի ու դա կարան է ասանակ լրագրողների ներկայությամբ ոն դ գլխավոր շտաբի պետը ուրիշ ի՞նչ կարಾಣի կարա ծաղիկ նկարի թիթեռ երեխաների համար վոլեյբոլի մրցաշարը բա Այ վոլեյբոլի գնդակի վրա կարա ստորագրին Ես այս լուսանկարն եմ շատ սիրում, որտեղ նրա գեներալական ուսադիրի վրա աստղերի ց առնվազն մեկը ծածկված է բրիտանական գրխավոր ճակատի կողմից ծածկված է, որը մեկը լավ ծածկած չի Իսկ ես ինչա ասեմ, գե ադբրիտանացի գեներալը վերցրել է իրան իրա թևիտակ, իրա հովանու ներքո եւ պաշտոնա զրկել է, ես զրկելա իրան իրա կոչումներ։ Դու հասկանում ես Մարտը զբաղեցնում է զինվաճ ուժերի գլխավոր շտաբի պետի պաշտոնը, դա գլխավոր զինվորական պաշտոնն է մեր երկրում, որը ունի համանadrական առաքելություն։ Համանadrության 14 հոդվածով ասում է, զինվաճ ուժերը ապահովում են երկրի անվտանգությունը, ցամաների անխախտությունը, ամբողջականությունը եւ այլն։ Դա իրանց համանadrական պարտականությունն է։ Վարճապետ կարាស់ ունենա, հասկարած ունենա, հասկարա քաղաքական ճգնաժամը լնի երկրում, վարճապետը կարա խմի, կարա գնա մի հատ արձան պղծի, այտես արեն, ու խայտարակենան արձան բաց։ Ինչ ասես կարա անի վարճապետը։ Քո խնդիրը լուսը բացվավ։ Դու, այո, զենք, բայց զինված ուժերն են, եթե պիտի զենք ունենա։ Բա ով պիտի զենք ունենա։ Բայց այս զինվաճ ուժերը պիտի մեր երկրի տարածքը չպաշտպանի։ Բա ով պիտի պաշտպանի։ Հասկանում եմ, որ արդեն դիդակտության մթությունը հասել է անդամ, որ ինքը արդեն չի պատկերացնում որ զինվաճ ուժերը պիտի երկրի սահմանները պաշտպանի։ Ես ուզում եմ հասկանամ, ասենք հիմա Ջերմունքում տեղակայված զորամասը, գումարտակը, այնտեղ զենք ունի, թե մենակ ասենք հաց են ուտում այդ զինվորները, սպաները։ Ելակով 2022 թվականի սեպտեմբերի 16-ին, այսինքն Ջերմուկյան երկորիապատերազմից 3 օր անց, Ասլյանը Հայաստանում հավատարմագրված Օտարերկրյա դիվանագիտական ներկայացուցիչներին տանում է Ջերմուկ, եւ այդ նոր զբաղեցված դիտակետից ծույց տալիս թե որքան է ճնամին մخرջվել մեր տարածք, այն որում թվերել է ասում 8.5 կիլոմետր լայնությամբ ճակատով եւ ոչ 7.5 կիլոմետր խորությամբ։ Եվ այդ դեր ճեպազրույց է տալիս, ասում է, որ ադրբեջանական ջոկատները գտնվում են հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումների անմիջական հսկողության տակ եւ շրջապակման մեջ։ Էդվարդ Աստրյանն է ասում 2022 թվականի սեպտեմբերի 16-ին։ Ասում է մեկ խումբ գտնվում է բլերի գագաթին կը տրված է մատակարարումից կենսունակության տեսակետից եթե սնուցում չլինի ջուր սնունդ այլ մատակարարումներ չլինեն զինամթերքը վերջանա ստիպված կլինեն մի քանի օրից այդտեղից դուրս գալ ըհը խումբը կողքերի չրջափակված է մեր ստորաբաժանումների կողմից այսինքն մարտավարական իրադրությունը գնահատում եմ կայուն եւ մեր հමුդ գործողությունների արդյունքում խումբը այդտեղից կհեռանա անցնում է երկու շափաթ հոկտեմբերի 31-ին 2022 թվականի Ասրիանը ստիպված ընդունում է, որ այդ խումբը դերևս չի հերացել, օշնորդ դեր չի սովածացել, իսկ մեկ այլ խումբ, որը իր պնդմամբ արդեն հերացել է, չի ընկում է սա դժուը։ Հերացել է զինված ու մեր զինված ուժերի գործողությունների artigo-ում, եւ երբ մեր լրագրողները հարցնում են, թե ինչու ադրբեջանական հերոսակները չեն դերևարվել, նրանց կենթանի վերցնելու հրաման չտրվել։ Նա ասում է, որ դա պետք է լինել մեր զինծառայողների կյանքի գնով մենք չենք կարող գնալ այդ քայլին, բայց ասում եմ համապատասխան վիրƙային փողրաձգության արձանգում հակառակորդը հետ է քաշվել եւ ներկայ դրությամբ խոսքը 22-րդ շաբաթանի հոկտեմբերի 31-ի ամսին է։ Մենք ջերմուկի ուղությամբ ունենք գծագրված arachnagogic, որն ապահովում է ջերմուկ քաղաքի անվտանգությունը։ Ցանկացած մեկը, որը 2022 թվականի սեպտեմբերի 15-ից սկսած եղել է ջերմուկում, շատ լավ գիտե եթե ինչպես է ապահովվում այդ ճակերտյալ անվտանգությունը երբ խաղակի փաստացի ցանկացած կետից կարելի է տեսնել ադրբեջանական հենակետը երբ ջերմուկյան հյուրանոցների պանորամիկ պատուհաններից կարելի է տեսնել ադրբեջանական դիրքերը հերվում իսկ իրենք վստահաբար տեսնում են քեզ խաղակի ցանկացած շարժ եւ Էդվարդ Ասլյանը լկտիություն ունի ասելու որ ջերմուկ խաղակի անվտանգությունը ապահովված է ընդ որում երևում է այն ադրբեջանական հենակետերը, այլ նաև այն հսկայական լայն ճանապարները, որոնք այդ ընթացքում ադրբեջանցիները կառուցել են, ընդ որում ակնհայտ է որ այդ ճանապարները դրանք ոչ թե միջդիրքային սնուցման ապահովման համար են, որով ապահովում են իրենց զինվորների անվտանգությունը, սնուցումը եւ այլն, այլև ադրբեջանական մի մասնավոր հերոստանկերություն Անցյալ տարի մեն ռեպորտաժը հրապարակեց ցավալուն, որտեղ ճանապարաշինարարներին են խոսացնում։ Այդ ճանապարաշինարարներն ասում են, ծերվում է թե ինչ լայնության, ինչ voraki ճանապարհներ են կառուցում։ Ասում ա որ մենք այս ճանապարհը կառուցում ենք, որպիսի գնանք Դարալագիազի շրջանի իստիսու քաղաքը։ Դարալագիազը դա ադրբեջանական քարտեզներում դա հաշտակվում ա որպես Վայոսձորի մարզը, դեր ընցում արդա դա համարվում ա Դարալագիազի շրջան։ Իստիսուն, է է, նավանում, իստիսու նոմա մի բնակավայր Ադրբեջանում, Ղարբաջարում է լե եղե։ Էլի Ջերմուկին էլ են անվանում Իստիսու, որտեղ Իստիսու Ադրբեջանի նշանակությամբ Տակջուր, Ջերմուկն էլ հայերենը նշանակվում որ իր վերտառությունը որպես Տակջուր։ Այսինքն իրենք այդ բնակավայրը արդեն իրենց տն համարում եւ բացի դրանից քարտեզով նայես Ղարբաջարից Նախիջևան քաղաք, Կապոխ ճանապարհը, Ամենակարճը՝ դա գալիս է Ջերմուկ քաղաքո Իշտումամիշ պետական ճանապարհով Զարեթափ գյուղը գնումա Բարձրունի խնձորու նոր Ազնաբերտ ուղությամբ եւ միանումա Նախիջևանի։ Իդեպ 2019 թվականին, երբ որը ճանապարհը վերանորոգվելա, ճանապարհի նախագիծը դերի մարսպետեղա ժամանակա մշակվելա Զարեթափից խնձորուտ։ Բայց Նիկոլ Փաշյան, երբ որը ճանապարհի բացում արես 19-ին, դե՞սի պաշտոնապեսին չէին ձևակերպել։ Ադրբեջանի սահման։ Զարիթապ <ZARITAP> ադր, Ադրբեջանի սահման, ասես ով պիտի գնա Ադրբեջանի սահման։ Թാണրա պաշտպանները բնակավարից, բնակավար չէ իրար կապող, բնակավայիներ պիտի հաշտակվի, <ZARIT> ասենք Զարիթապ խնձորուտ։ Հրանք ճանապարը բացեցին կոչելով Զարիթապից <ZARITAP> Ադրբեջանի սա, Նախիջևանի սա མ་հотя մինչև Զարեթապ ճանապարհը արդեն վերանորոգած էր համաշխարհային բանկի միջոցներով։ Էդել են համաշխարհային բանկով արել։ Իսկ հիմա Google-ի քարտեզներով որ նայում ես, այդ հատվածում Ադրբեջանից ներն էլ իրանց բաժին։ Բաժին ճանապարհներն են սա։ Այսինքն ակնհայտորեն այդ ճանապարհը դառնալու է ամբողջ օկուպացիոն ճանապարհ։ Առանցնապես մեծ ուտոպիաներ պետք չէ ունենալ այսօր մեր ռազմակայական ռեկովորացիան դրամատարածության հետ կապված։ Միբան, եթե նշածը դարտահայտությունները Վարչապետի հետ համաձայն լինելու, իրեն ցույց տար Սուրեն Պապիկյանը որպես քաղաքական թիմի անդամ։ Բայց մեծագույն լկտություն եւ ցինիզմը, որ պաշտպանության նախարարի տեղակալ գլխավոր շտաբի պետ գեներալ լեյտենանտ Ծակումո վազողցի Էդվարդ Ասլյանը փոխանակ հետևելու իր սահմանադրական պարտավորություններին, այնեւ զինված ուժերը պահպանում են Հայաստանի տարածքային ամբողջականությունը, ազգային անձնախելիությունը եւ պետության անվտանգությունը։ Ասում է համաձայնը մեր վարչապետի հետ, որ դիվանագիտական ճանապարով պետք է հասնենք մեր տարածքների դեօկուպացիա։ Ինքը դիվանագիտա փաստորեն։ Պատկերացնենք, թե ինչ է այս արտահայտությունը լսելուց հետո՝ զգում, առաջնագծում կանգնած զինվորը։ Իդեպ այդ ուղությամբ Սիլիանից ոչ իինչ գորիս։ Ես քեզ օրեր առաջ ուղարկել եմ հաւorthագրություններ, arachnagogic-ից ուղարկված զինծառայողների, որոնք ապացուցում են, որ հրահանգ կա arachnagogic-ից իջեցնել Հայաստանի Հանրապետության պետական դրոշները եւ խաչերը։ Ես առավել քան վստահ եմ, որ դա Ադրբեջանի ուղիղ պահանջն է Հայաստանի Հանրապետության եւ մեր զինված ուժերին arachnagogic-ում չտեսնելու հայկական դրոշ։ ԵԹ առաջնագծում ծածանվում է որևէ դրոշ, այն պետք է լինի միայն ադրբեջանական, Հայաստանի Հանրապետության պետական երագուն չպետք է լինի։ Խաչը չպետք է լինի առաջնագծի ամբողջ երկայնքով։ Մինչդեռ մեր դիրքերի մեծագույն մասը կահավորված է այն արնվազան խաչերով, հաճախ նաև երագուններով, ընդ որում դա որևէ կերպ չեր մատնում մեր դիրքերի տեղադրությունը, կահավորանքը արված էր ինժեներական այնպիսի լուծումներով, որ եւ զինծառայողը իր բարոյական wórակները բարձր պահեր։ Եվ միաժամանակ Թշնամին որևէ կերպ հեշտ թիրախ դարձներ մեր դիրքը։ Իսկ հիմա իբր թիրախավորվելու վտանգը պատճառաբանելով ասում են, թե Թշնամին չի ուզում չպետք է տեսնի այդտեղ մեր դրոշները։ Ուրեմն, երբ որ ես մարսպետ ե եւ առանջվում եի դե՝ մեր մարզը սահմանամերձ էր՝ միայն հարավային մասով էլ, այսինքն՝ միայն Նախիջևանի այդ սահմանով, որովհետեւ ՀՅԴ-ից մենք աշխանված էին քարոջարի անառիկ դիրքերով եւ այոձորիից մինչեւ 100 կիլոմետր երկար հերրու էր ադրբեջանական սահման։ Բայց, ասենք զինվորականները այդ այս ժամանակ որ խոսում էին 50 մետրից ավել՝ միջ դիրքային հերավորությունները, եթե ավելին էլ լինում, դա արդեն իր մեջ ռիսկեր է բառնակում։ Դիվերսիոն հետախուզական խմբերի ներթափանցման ամ, այսինքն մեր դիրքերի միջև հեռավորությունը դիրքապահների այնպեսին էր, որ յուրաքանչյուրի դիտարկման տարածքը 50 մետրից ավել չէր, որբիսի որևէ ադրբեջանցի չկարողանա ներթափանցի մեջ տարածք։ Հիմա այդ շտաբի պետին հարցրած ամ՝ միջդիրքային հերավորությունները քանի կիլոմետր են հենց այդ հատվածներում։ Անտեր վիճակ ոնտես ասկանու՞մես ու ինքը միջոցներա ձեռնարկում պաշտպանության նախարարը հավակումա լրագրողների խմբի այս վերջերս էլ են դեպցման տանում են մի ուղությամ ցույց են տալի ամրաշինական կառույց միտեղ դիրք լավ կահավորած բան թե ի՞նչ օրգան ռոպագանդիստական հոտվազներ գրեն մի լրագրող այդ խմբի մեջ չի ասում պարոն նախարար կարելի է 70 մետր, 50 մետր, հիմա մեզ տանեք կողքի դիրքը։ Այսինքն, берելեք ստե բետոնապատ, ստորգետնյա, ամտիր կառուցեք, չէ՞, ցույց տալի։ Այդի արելեք։ Ու, շատ լավ, ապրեք։ Կարելի է հիմա հենց սրան կողքի 50 մետր ներքև, 50 մետր վերևը միասին գնանք հենց հիմա։ Գնանք միասին նայենք։ Դում եթե գնան նայեն, տեսնեն ինչ վիճակում է գտնվում 50 մետր կողքի դիրքը։ Զինվորները ինչ պայմաններում են դեղ ապրում։ Անվտանգության ինչ միջոցներա ձեռնարկված ու պետական ոհմանը ոնց են պահպանում անտերություն։ Եթե նկատել ես զինվորական կացարանները վերջի շրջանում ոչ մեկը քարաշ չի։ Այսինքն շարժել կան։ Ջերմուկի պես տեղը որ 2000 մետր բարձության վրաա, չէ, որ պետքա տակություն ապահովեն եւ այլն։ Բուդկե կա՞ էլի դրանց։ Զորանոցը բուդկե կա։ Խաղակի մեջ է տարել դրել են, երբ որ Ջերմուկի հրետակոցյան պատճառը այդ նույն Սուրեն Պապիկյանի, այդ նույն ՊՆ-ի այս ժամանակ ինքը տարածքային կառավարման նախարար էր, որոշման հետևանքն է, տրթատի մարսպետներ, որովհետև բերեցին Ջերմուկի գումարտակը տեղակայեցին, ցախապնյակ թաղամասի հարևանությամբ։ Երբ որ ադրբեջանցիներ ցեցին քաղաք հրետակոց, այլ առաջինի ի՞նչն էր հրետակոցում, ռազմական օբյեկտները։ Ռազմական օբյեկտը որ քաղաքի մեջ է, Ստասմակ Աս կան կա դռնբակոցում։ Զինվարս ուժերում շապատներ առաջ հերթական մահվանդը պք տեղի ունեցավ։ Հոկտեմբերի 13-ին սպանված ըստ պաշտոնական վարկածի ինքնասպան եղավ Շարքային Ղազի Դալակյանը։ Ուշագրավ էր Էդգար, որ դրանից ժամեր առաջ այդ նույն տեղամասում հյուրընկալվել էին Երևանի Պետական Համալսարանի ռեկտոր Կոչեցյանը եւ մի խումբ դեկաններ։ Այսինքն այնքան տխուր սիմվոլիզմ կա այդ քո ասած ցուցադրական virkերի, հենակետերի, խրամախորշերի եւ այլնի լուսանկարման, տեսանակարահանման եւ տարբեր զինուժային միջոցներով դրանց փայլատի թեղային տարածման մեջ։ Ընդ որում այդ դեկանները, որոնց մեծ մասը առնվազն գիտությունների տեխնացուներ են, գիտության տեխնազոլինելը նվազագույն պահանջն է դեկանի համար, իսկ մեծ մասը դոկտոր պրոֆեսորներ են կանոննիս ակադեմիայի թտակից անդամներ, նրանք բոլորը տարիներ առաջ Գուրգեն Մելիքյանին բարձր հոգացությամբ цаրերը ընդնկում Խաշաթաղի շրջանում ազատագրված Բերձորում այն եկեղեցու շուրջ համաբացման եկեղեցու որը 1995 թվականին էր հիմնարկեք ունեցել եւ որի շուրջ հարյուրավոր արծաթաթափալ բարդիներ ու եղեւնիներ էին տնկվել լուսահոգի ռեկտոր Արամ Սիմոնյանին եւ իհարկե բազմավաստակ Գուրգեն Մելիքյանի նախաձեռնությամբ այս բոլոր անձինք цаրեր ունեն տնկած եւ այս արցախուրացները այսօր հaughty գպես սոցիալ հասարակագիտական բլոկի դեկանները ասենք հայ գրականության հայոց լեզվի պատմության արևելագիտության որոշ ներկայացուցիչներ ժournalistikայի սոցիոլոգիայի ճազգայի, այս, այս բոլոր գիտակարգերի ներկայացուցիչները իհարկե նրանց մեջ նաև արժանապատիվ անձինք կան բայց մեծ ամասնությունը այն որակյի է որ ականջները կախ լսելու է արարատ միրզոյանը եւ մյուսների ծույցումները Եվ հայոց ցեղասպանության, Արցախի, հայոց ազատամարտի մեր հաղթանակների մասին հիշողությունը հիննիվեր խմբագրելու է։ Մեր գենետիկ կոդի մեջ փորձելով ներդնել եւ ուսանողության մեջ ներարկելով Պարտվացի, Կամազուրկի հոգեբանությունը։ Այնպես ինչպես դանում դա է օրինակ Սասուն Միքայելյանը։ Ու ամոթ չի զգում։ Իրեն կոճում է Վազգենի անկեր մարտականից մահապարտ մա, մա, երկրապահ։ մա, մա, Ազատամարտիկ, ֆիդայի երկրապահի նախագահ եւ Երբաբլուր բարձունքում Վազգենի Շիրմին։ Ասում եմ, մենք այսօր ուժ չունենք, որ ադրբեջանցիներին դիմադրենք։ Բանակը թալանել էին։ Մենք պիտի հանձնվենք, մենք այդ ճամանազատում ասվածը հանձնելնա, parza, չէ՞ ինչ ճամանազատում։ Իքնա Խոստովանում։ Իքնա Խոստովանում, որ ճամանազատումը ասում էին, որ արժանապատի վայգը դնվեց Երբաբլուրում, այդ օրը որ ասած երկիրը հանձնիկ թուրքերին հիմա եկել էք այդտեղ գերեզման։ Այդտ Ու ինչ դերասանություն ես անում դուստ։ Ասեք եկելես Վազգենի գերեզմանին ծաղիկ ես դնում։ Որ ինչ ասես դու Վազգենին։ Իրա գործն են շարունակում, իրա վաստակն ես կրում, իրա ազատագրած երկիրը տվել ես ճշնամուն։ Եկելես Վազգենի գերեզմանի ի՞նչ ծաղիկ ես դնում։ Գնա ԱԳԼՃԿ-իդ առաջ ծաղիկ դիր։ Գնա լվա ինքդ մոյկաներից մոտ ծաղիկ դիր։ Որովհետև քո գործունեությունը դրանց է օղված, որpիսի դունենաս ԱԳԼՃԿ-ը։ Գին այդ պրադոյիտը առաշ ծաղիկ դիր, որովհետև քո նպատակը այդ պրադոն ունենալն է։ Դու թալանից ես խոսում, մդ մա ուզում եմ իմանամ, այդ ի՞նչ ես արել դու, որ այդ ավտոնը ունեցել ես, այդ տներն ունեցել ես։ Դու ո՞վ ես, հա, թալանոս, բա ո՞վ ազ բաղվե։ Այդ որ այդ ծաղ ունեցածը դու որ ունես։ Հələ մա տեսուք ի՞նչ կրթության տեր է, ի՞նչ ղելքի տեր է, ի՞նչ բիզնես ունեցել, ի՞նչ է սարը որ այդքան բանի սեփականության տեր է դարձել Հայաստանում։ Քանի գումարման ազգային ժողովի պատգամավոր է ասել։ Այդ տղա է, այդ տղա է իր քաղաքական արժանիներովը անդրվել ազդանի քաղաքապետ։ Մարկուրի տղա մարսպետ է, չգիտեմ, աղջիկ այնտեղ մարսպետի խորթական։ Այդ Հա, այդ ساق ձեր արժանիներովը տեսել է, հա։ Դու ես թալանից խոսում։ Միաթ Այս ող ունեցած այդ մի ձևով էինք հանդուրժում, որ ասում եք Արցախյան պատերազմի մասնակից ես եղել։ Բայց եթե դու Արցախյան պատերազմի քո մասնակից ու չես արժեվող, ո՞վ ես դու ընդհանապես, այ անգրագետ։ Ինչ ես քեզ ներկայացնում։ Երկրա պահես դու կոչում, երկրահանց, չշրամի, դավաճան։ Հեսա, եթե դու կանգնում ես այդքան մարդկանց թափած արյունի այդ հողի վրա, Քոից առած, քոից դու ոչինչ չմնացես, բայց քանիստ են մահացել, որտեղ են մահացել։ Որտեղ է նրանց զողողության վայրը որտեղ է։ դու դա հիմա հայրենիք չես համարում։ Բայց ինչի՞ համար են զոհվել մարդիկ։ Ուրանում ես դու նրանց հերոսությունը, ուրանում ես նրանց կյանքը, ուրանում ես նրանց սխրանքը։ ու դու մտածում ես, որ men քեզ ի՞նչ պիտի ասեմ։ Ասիկ Արցախյան պատերազմի մասնակից, պաշոք չորդու։ Ինքս սիրում ա ռուսերեն արտահայտությունները ոչ շոլով <sh yelled> հատկապես, բայց որոնք չեն ավարտվում 4-րդը։ Այո։ Ուրիշի մասով այսպես։ Հոկտեմբերի 27-ի շահառուների խմբակն է դա, որոնք բոլորը ցավոք սրտի Էդգար պետք է ընդունել, որ նախկին իշխանությունների ցուլության արդյունքում չpatըժվել էին։ Դրանք բոլորը պիտի patըժվեին։ Եվ Անդրանիկ Քոչարյանը, եւ Արամ Զավենի Սարգսյանը՝ իր թույլտված հայտարակ տապալումների համար, եւ Վաղարշակ Հարությունյանը, եւ Սասուն Միքայելյանը և Գագիկ Ջահանգիրյանը եւ Վահան Շիրխանյանը նրանք բոլորը ողջ են եւ նրանց մեծագույն անբարոքայլը ամեն օր ու ամեն ժամ պետք է հիշեցնել Վազգենի զինագից ու Վազգենի ընկեր համարող դավաճանների եւ ստահակների այդ խառն ամբոխին անընդհատ պետք է այդ թղթիկը դեմ անել եւ ցույց տալ հիշեցնել որ մարդու մարմինը դեր տակ իրենք առևտուր էին անում քաղաքական Եվ նրանցից յուրաքանչյուրը նախարարի աշտոններ ուզում։ Դուք բոլորդ Վազգենի Արյունը ուրացող ստահակներ եք։ Եվ պատմությունը դատապարտելու է ձեզ։ Ձեզնից յուրաքանչյուրը արժանանալու է արժանի պատժի։ Իդեպ Անդրանիկ Քոչարյանի պատիժը ոնցոր թե արդեն ընթացքի մեջ է։ Դա աստված որ մենք տեսնենք այդ պատիժը նրա արդար օրենքով եւ արդարադատությամբ պատասխան տալը։ Անդրանիկ Քոչարյանը այնքան մեղկեր ունի գործած։ Էդգար 3 հանրապետության պատմության ամենանենգ ամենաստահակ անձնավորություններից մեկն է որը բոլոր իշխանությունների օրոք իր բանսարկություններն արել է բոլոր այո գիտեմ գիտեմ ես շատ լավ եմ ճանաչում իսկ գագիկ ջահանգիրան արդեն իր պատիժը ստացել է դու տեսել ես կպի վերջին վարչության ցուցը որ աշակերտի նման գագիկ ջահանգիրանին տարեն նստացել են մրցույթի Արտարադատության նախարարի մրցույթա արդեն 3-րդ փուլն է տեխնատուրներից մեկն է նաև Գագիկ Ջահանգիրյանը որը չի անցել Ալփի Դավոյանը դեմակավիերքի ոչինչ գագիկ Ջահանգիրանը թողնա հետ մտնի գոմ գոմուն իր antisense-ը իր ինքը չէ մինչեւ այդ գագիկ Ջահանգիրան իրա տես բանին էս կեցվածքի մեջ բան տարեն նստացրել են դե ասիք ինքն է երկրորդ պլան աշակերտների համար նախատեսված տեղում ա ու Տիգրան Ավինյանը Ալեն Սիմոնյանը Ալփի Դավոյանը Ռոմանոս Պետրոսյանը նա էլի դեպ նստած սրանք Գագիկ Ջանգիրանը ստորածնում, հասկանում ես, ինքն էլ էս գլուխը կախ, նստած դասմա դես ճանց է։ Վզին դրել էին, բաց։ Չեմ իմանում, դրած կներա։ Որտե՞ղ է սիրում է, էլի։ Ինքը հասմա որ ինվզին դրած է։ Ինքը ճանց է, իր տվյալները իր։ Բայց այնի նախագա, ասում են էլիկները չի։ Ռուբեն Ջանաս, մա ինվզին դրած է, հասկանում ես, մարթը դատական իշխանության ղեկավարը։ Ինքը իր բղջախողության սահմանում է անցալում իր այդ պաշտոն։ Ինքը այդպես է պատկերացնում։ Ի տիանը այո ու այդ մարսուտի արդենք պտեսով դառավ արդարավով պիտի դառնա արդարության նախсаյ շատ հետաքրքիր այն որ քաղաքական թիմի անդամն է պատկերացնում գխավոր տվյալի տեղական է բայց քաղաքական թիմի դավիթլնայի փաստ մենք արդեն ունենք փաստ գխավոր տվյալը վարչապետի օկնականն է ըղե Նրան մի տեղակալը առանց հրաժարական տալու ընդտրվելա մարդու իրավունքների պաշտպան քաղաքացական պայմանագրի խմբակցության կողմից առաջադրվել եւ ընդտրվելա առանց դատախազի տեղակալի աշտոնից հրաժարական տալու մաստակցելա ընտրության ինչու դատախազության մասին օրենքի խախտումա։ Էս մի տեղակալը առանց դատախազի աշտոնից հրաժարական տալու գնացել է, է կուսակցության վարչության նիստում ելույթ առնելու մհասկանում եմ գխաոր դատախազի տեղակալը որը պատասխանատու էլ է ապօրինի հարստացման, ապօրինի գույքի, կոռուպցիա հետ կავված կործ գործերով։ Այսինքն ես դրան ասում եմ գղավոր դատախազի տեղակալ։ Ոսկե հորդը ներկայացումը նաի, ընդունի դա որպես հաղորդում անձագործության մասին ու գնա այդ ապօրինի, ականա այդ ապօրինի ծակում ունեցող գույքի հետևից։ Ի՞նչ կարա։ Թոշակառու կնիկը ջերվեժում առանձնատուն առնի բանկը չի կարա իրանwał դա ապորինի հարստացման ակնայ դրսևորում է բայց ինք այդ աղջիկը եկել է կանգնել է այդ վարչության առաջ որը մարդը որ ապորինի հարստացել է որոշինա դառնալ արդարացնող հանխարը թե՞ չէ վсё այսինքն մենք հիմա մենք փաստ ունենք ապորինի այդ горձով գույքի գործով բոլոր գործերը շահած են արդեն որովհետև դատախազը խոստովանել է, որ ինքը քաղաքական գործիչ, այսինքն իր գործունեությունը միտված չի եղել օրինականության հաստատմանը, ունեցել է քաղաքական հետապնդման իմաստ եւ բովանդակություն։ Մեր զրույցը Արիամ փոփենք այն տարածաշրջանային զարգացումներով, որ ընդնանում են մեր շուրջ։ Մենք տեսանք ուկրաինական ճակատում որքան խելահեղ եւ զարմանալի արագությամբ ռուսական բանակը առաջ է գնում։ Եթե 2-3 ամիս առաջ շատերը մտահոգություն էին հայտնում, որ Կուրսկի շրջանը շարունակում է օկուպացված ու մնալ Ուկրաինայի կողմից, ապա այսօր 2-3 օրը ու մեկ Ուկրաինական մի նոր յուղի Դոնետսկի շրջանում հատկապես ռուսական բանակի կողմից գերավման օպերացիաների մասին են հայտնում։ Այսինքն ա, ռուսական բանակը սկսել է հաջողություններ վերագրանցել Ուկրաինական ճակատում եւ Եվրամիությունում եվ դա ընդունում են։ Մյուս կողմից տեսանք վրացական անդրյութի արձանագրքները դժվար կամ սխալ կլինի ասել պրոռուսական, ավելի շատ պրովրացական, այսինքն ազգային ուժերի հաղթանակը տեսանկայից։ Հա կարևմտ է, որոնք գործակալական ցանցեր չեն, ավելին օտարեկտրիա գործակալների մասին օրենք հաջողեցին ընդունել եւ արգելեցին հարյուրավոր անձանց եւ գազագերբությունների գործունեությունը վրաստանում, որոնք հիմա սահուն կերպով տեղափոխվում են Հայաստան։ Եվ բնական է, որ ռուսվրացական հարաբերություններըoverline ավելուեն այս երթական զարգացումից հետո թեև վերընտրությունից հետո Կոբախիձեն առաջինն ասաց, որ իր երկիրը շարունակելու է գնալ ևրոանտհամակցության ճանապարով, եւ ասացին այն է որ առանցում չեմ պատրաստում Ռուսաստանի հետ վերականգնել դիվանագիտական։ դիվան Բորելն էլ ճիշտ հակառակը ասաց, որ պիտի ինտերուցիոն անենք, երկու աթորի վրա նստել չեք կարող, չեք կարող Ռուսաստանի հետ հարաբերություններ վերականգնել եւ միաժամանակ գնալ եվրամիության ասոցիացված անտհամակցության կամ անտհամակցության տեխնատոգի ղարկավիճակի ճանապարով, այսինքն իրենք էլ Եվ այս առումով շատ աշուգրավիչ վիճակում է հայտնվում Հայաստանը։ Ա, Եթե ամիսներ առաջ Հայաստանում հակառուսական դรามատրությունները այս վարչախմբի կողմից իդենց գագատնակետին էին հասել, հիմա նկատում եմ, որ աստիճանական հետընթաց կա այս առումով, այս առարածը շտապեց գնալ BRICS-ի համաժողովին, լավել զրուցեց ոդքի վրա։ Իս այդքան ատելի Լուկաշենկոյի հետ կանգնեց նրա կողքին ի դեպ նրա եւ Ալիևի մեջտեղում՝ իր երկու ծիրելի բրնապետների բանակցություն չեն հրաپارակի, մենք չենք լսել թե Լուկաշենկոն դրան ինչա հասե։ Բոլոր ցուցանիչներով Փաշինյանը փորձում է մոտենալ Ալիևի եւ Լուկաշենկոյի։ Լուկաշենկոն էլ գալիս է Երևան։ Այս երկու բրնապետների ցուցանիչերին Փաշինյանը արդեն վեց ուկի է տարի է իշխանությանը։ Էդգար Սարսափելի ե պատկերացնել, բայց դա ավելին է, քան Լևոնտեր Պետրոսյանի նախագահության ամբողջ շրջանը։ 91 թվականի նոեմբերից մինչև 98 թվականի փետրվար 6.5 տարի Փաշինյանը անցավ նայվ դա։ Այսինքն մեր համեմատաբար կարճի շողություն ունեցող հայրենակիցներին պետք է տեղյակ պահել, որ Փաշինյանը, որպես երկրի առաջնորդ, ավելի երկար է աշխատոնավորում, քան Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Լևոնտեր Պետրոսյանն է աշխատոնավորել ժամանակին։ Ոմաս թվում է թե դերսա Նորը նախքին չի։ Եթե Փաշինյանից ավելի նախքին այս աշխարհում եւ մեր երկրում ուղղակի գոյություն ունի։ Ահա Մելքոնյան Գագուն։ Արմեն Ղուլարյանը։ Մելքոնյան Գագուն, էկի, Տիլի Գագուն։ Իննե լային։ Ավելինինք համ Փաշինյանի հետ է եղել։ Համ նաեւ դրանից առաջ։ Ինչի Խաչատրյան Արմենը Գայի պետի տեղակալ ուզում ես ասես նախ շանսով նա էլ չդարավ նախարար, դա էլ էր մեծ ողբ, ոչ ալփին դարrah, ոչ ինքը դարrah, ոչ ջահանգիրանը դարrah, դեսի ինչ կորուսներ կրեցինք էլի մենք այս ամեն ինչի մեջ։ Հապկում մեր սառեցումից լուրեր առանձնապես չեմ լսում ես, Բելարուսի հետ էլ էս վերջին։ Սիրա խաղերը շատ ուշագրավ էին։ Այդ էլ դեր գիտես որնա, որ հապկից դժգոհում են Ղազաստանի հետ հարաբերությունները զարգացնում։ Վաղին Խաչատրյանը գնում է Աստանայում հանդեսներ։ Բանը Ղազաստանի նա, բա մեկը չի ասում, ախ դ Ղազաստանն էլա հապկի անդամ։ Սա էլ տվում է թե հապկը Դամենք Ռուսաստանն է, բայց Ղազաստանի նախագահ այդ որ շփվում է։ Բայց չէ՞ բողոքում, ասեք, բայց ինչի՞ չեք ակ մեզ օգնելիկ։ Այ Ղազախներ, դուք ինչի՞ք Ադրբեջանին։ Դուք ոչ մեկի հետքով չի հասնում։ Բայց մենք օգնեցինք Ղազախներին։ Հա։ Շատ արագ արձագանքեց, չէ՞ 22 թվականի հունվարին, երբ Ղազախստանը հակարկություններ էին։ Այ ինքն է նախագահող երկիրը։ Հայկական զորամիավորները գնացին Հացի փուրը ստուգին։ Ջեդի, Ջեդա մատակարման կայանում կան։ Սոցիոլյանին հələ վալ Գիտե՞լիք, են ընտերի ջերելները խոհարաների աշհատավոր ձե հետ են ուզել։ Գիտե՞ր այդ պատմությունը, որ ասենք ուղարկել են երկաժամ, որ երկաժամքից պիտի մնան գործողման փողը սպիս տվել են, հետո որ Ղազախն են ասացին այդքան երկար պետ չի մնալ, արդեն փետրվարին հետ ուղարկեցին, ասենք ինչ չեք մնաց։ Փողը փողը հետ տվեք, մա չէ, դիքին աննան ջաշ ունի ուտելու, ջի պիտի առնեն իրա համար։ Ես ծիבורական 53 հաջողակ տղամարդու այդ այո 150 հազար դոլարանոց Lexus-ով։ Ի՞նչ է, փողը ավակում։ 53 միլիոն դրամն իան 3 մուտքավճարն ա ել փաստորեն այդ Living Stone ռեստորանում։ Ես կարծում եմ դա շատ օգտակար միջոցառում էր, որովհետև ես արդեն ունեմ ցանկը ազգայնացման ենթակա ընկերությունների, 53 ընկերություն Ադրբեջանա-թուրքական ռեժիմի պատاپալելուց հետո նույն օրը ազգայնացվելու է ամբողջությամբ։ Փոքր ընկերություն։ Ես առանձինապես հիմալ ուրերս ցունեմ թե Եվրամիությունը որքան մեծ հետակրկություն ունի Հայաստանի նկատմամբ, ինչ հայտարարություններ են արել վերջերս։ Կարծես թե Եվրակոյովэл առանձինապես չ չի ողքեավորվեցին հենց Բրյուսելում։ Բացարձակ։ Ավելին, Եվրամիության այսպես կոչված քաղաքացիական դիտորդական առաքելության հնարավոր մնալ չմնալու հարցից էլ որևէ նորություն չկա, եթե լինի մինչև 2025 թվականի փետրվարին պիտի այդ որոշումը իմանանք, երկարաձգվում է, մնում են ենք այն թե ոչ գիտենք միայն, որ ադրբեջանական կողմի պահանջներից մեկը ევրամիության քաղաքացիական դիտորդներին հերացնելն է այստեղից։ Հետևաբար պիտի հիշենք, որ ევրամիության քաղաքացիական դիտորդական առաքելությունը թեթևազեն է, ընդհանրապես նոթատետրերով եւ հերադիտակներով։ Գրիչ Եվ ինտելինս ինֆորմացիան, ինտելիստ կոստովանությամբ, Բրյուսելըն փոխանցում, որն էլ իր հերթին տեղյակ է ապահում Բաքվին։ Բայց իրանք ասել են, որ իրանք պատրաստ են տեղից էլ Ադրբեջանի հետ համագործակցել։ Եվ և, Եվրամիության դիտորդական առաքելության որևէ դերակատարում, վերջին 2 տարում սահմանային բախումների, միակողմանի զիջումների էսկալացիաների հրահարման եւ դրանից հետո ասենք հարաբարական գնահատականների նախահարցակ կողմի ակտիվության մասին ես չեմ հիշում բայց մեկอัลբամ ֆիքսեցի օրեր առաջ երբ հայաստանն ֆրանսիայի արտակարգ եւ լիազոր դեսպանը գնաց ներքին հանդ ֆրանսիացիներ ադրբեջանցիներն ասացին որ ֆրանսիացի լրտես էի ճել այտեղ եւ նույնիսկ ուզում են ինչ-որ պատճիճ գործողություն անել հետո այդ օլիվիեն որոնայ վառաճի նախագահ տեր Պետրոսյանի հետ հետո հանդիպեց։ Հումորով արձագանքեց ասելով որ այդ լրտեսը եսեի, այդ դեսանտը որ ներքին հանդումերի ճել եսեի, եւ երբ լրագրողները նրան հարցրին թե ինչպես դուք մուտք գործեցիք ներքին հանդ, չէ, որ այն 4 կողմից շրջապակված է, դետ, պարոն դեսպանը, հարգարժան պարոն դեսպանը ճշկրտեց ասած ոչ, դերևս 3 կողմից։ Դերևս 3 կողմից շրջապակված։ Շուտով կլինի նաև 4-րդ կողմից։ Ու այդ մարտիկի եթե հաջողեն Արցախցիների պես դուրս կբրծնեն մի կերպ, կբրնագահթեն։ Եթե չհաջողեն հազար ներողություն, մի նոր եղբայրական յերեզման կբացվի։ Եվ եվրոպական դիտորտական առաքելությունը քիչ շատ սկեպտիկ վերաբերվել, օկուտել են տալի, օրինակ յերինաձորում երկն գարեջուր ծախողները հիմա գոեն։ Ամեն երեք օրը պատկերացնենք։ Գոեն։ Ասենք է հյուրանոցը Վարշով թվածները սրբազանել գող կլնի մեր ընդդեի, մի տարածել ենա Վարշով թվը։ Գոեն մարտիկա որ գոեն, այսինքն այդ իմաստով դրական տեղաշարժ կա։ Բայց անվտանգության հետ կապված ոնց որ ռանտիներ կան ու Ադրբեջանից ասում է նրանց ոչ թե գնալնա, հեռանալնա ուզում, այլ իրանց թուրքերով փոխարինելը, որը որ կարծում եմ քաոսն այդ նպատակի։ Մի բան էլ ֆիքսենք եւ հավարդենք այսօրվա մեր եթերը։ Զարմանալի բաներ, որ այս ընթացքում առաջին անգամ Ադրբեջանի արտգործնախարար Ջյուն Բայրամովը գոհունակություն հայտնեց այսպես կոչված խաղացան պայմանագրի բանակցությունների ներկա ընթացքից, ասելով, որ զգալի առաջընթաց կա այդ բանակցություններում, պատկերացնել միայն կարելի է թե սրանք ինչ նոր ծիծումների են գնացել։ Այդ ծիծումների անոնսը շաբաթներ առաջ ժանևում արել է Սիմոնյանը՝ պնդելով, թե իբր 16 գետի շուրջ էլ արդեն կապայմանավորվածություն և դրանք փոխ համաձայնեցված են։ Արարատ Միրզոյանը 3 խորհրդարանում ասաց, որ 1-2 զևակերպման շուրջ դերևս շարունակում են քարոզություններ մնալ։ Անուղագյորեն հերթական անգամ ընդունեց, որ ոչ ģերիների մասին է տեղ դրույթ կա, բնականաբար Արցախի մասին դրույթ չկա, մեզ հետ ակնկալքրող որևէ հարցի մասին դրույթ չկա, անուղագյորեն ընդունեց նաեւ, որ այդտեղ դրույթ կա միջազգային դատական ատյաններում մեր հայցերից հրաժարվելու մասին, քանի որ երկներան ուղագյորեն հարց ուղվեց։ Կա արդյոք նման դրույթն ասած, որ չի կարող կախտനാ զերծել մանրամասները, բայց օրինակ ģերիների վերադարձի մասին դրույթ ասել էին, որ չկա։ Եթե նման դրույթ չլիներ, այս ամենը կարելի է ասել, որովհետև գախնն է, բայց այս մեկը այդ դրույթներից մեկը, այսինքն արդեն երկրորդ դրույթը գիտենք այս 16-ից ամենաունիկալը առաջինն է։ Կողմերը պայմանավորվում են դիվանագիտական հարաբերություններ հաստատել միմյանց միջև, բայց այդ 16 դրույթներից մեկն էլ Փաստորեն Հայաստանի համար ապարտավորություն է սահմանելու, հրաժարվելու միջազգային դատական ատյաններում Ադրբեջանի դեմ ներկայացված բոլոր հայցերից, իդեպ այդ անպատիվ գործարքի տակել մտնելու է արթարադատության նախարարի պարտված թեկնածու Եղիշե Գիրակոսյանը։ Այո։ Որը որ համաձայնել է նայում իջալուց ասեմ նա համանային հանձնարժողի անդամ էլ է։ Միբա նաե Վաշինգտոնում մասնակցում է բանակցություններին, այսինքն արտաքին գործերի նախարարի գխավորած պատվիրակության դաշում մի անգամ ելել է Էդմոն Մարուկյանը, մի անգամ ելել է Եղիշե Գիրակ, թե ինչ կարկավիճակով, ինչ գործ ունեն իրակ դրանք այնտեղ այդ պատվիրակության դաշում տենց էլ բարճի հանցանքին մասնակից են դառնում այսքանը այսօրվա մեր To Workman-ը վերջում պիտի հիշեցնենք մեր գործընկերների մասին, իհարկե մեր նոր հրաշալի գործընկերոջ SafeInvest հաշվապահական եւ խորհրդատվական գրասենյակի, որի հետ ավելի քան 100 հարկատուններ են համագործակցում եւ SafeInvest-ը օգնում է իր բոլոր գործընկերներին առավել հեշտ եւ ճկուն հարկային ճաշտ ընտրելու, որ առավել հարմար լինի իրենց գործընկերների համար։ Փոքր եւ միջին ձեռնարկությունների հաշվապահական հաշվառման վարման հարցում ձեզ կօգնի SafeInvest-ը նաեւ խոշոր կազմակերպությունների հաշվապահական հաշվառում կան ֆինանսական հաշվետվությունները կապատած լի դես համար կադրային գործերը կվարի ներքին աուդիտ կիրականացնի եւ հազարումի այլ հարցեր որոնք բոլորը կիրականացնեն Safe Invest-ի որակավորված հաշվապահները առավել մանրամասն տվյալների համար այցելեք safeinvest.am կամ զանգահարեք 098 22 11 62 եւ 010 52 38 49 հեռախոսահամարներով ես ում հույսուննալ որ մեր հետ համագործակցելուց հետո այդ 100-ը կդառնա հազարներ և նաև նրանց թվում կլեն նաև այն գործընկերները, ովքեր համագործակցում են եւ պետք է համագործակցեն նաև Panthera Security մասնավոր բահնորթական ընկերության հետ, որը ապահովում է նրանց անվտանգությունը, այսինքն՝ մեր երկու գործընկերները կարող են ապահովել ֆինանսական եւ ֆիզիկական անվտանգություն, ինչի համաել կոչ ենք անում համագործակցել նաև Panthera Security ընկերության հետ, marahamas@requests.panthera.com կայքից եւ զանգարելով 010 53 78 50 հեռախոսահամարով։ Այս կանը հարգելի հեռուստադիտողներ եւ հետեւորդներ, սա երկու ճակատ պոդքասթի 60-րդ թողարկումն 168 է 168-ի YouTube-յան էջում։ Կհանդիպենք հաջորդ ուρφատ՝ մեր ավանդական 21-21-ին։ Ցտեսություն։